Սկանդալային փոփանրագիտարանը մեկնարկում է տարվա ամենաաղմկահարույց երաժշտական իրադարձությունը։ Վատագույն արտիստների մրցանակաբաշխությունը։ Շոու-բիզնեսի ոլորտում 2012-ի խայտառակ աշխատանքները, տապալումներն ու թերացումները անուշադրության չեն մատնվի։ Լավագույն արտիստների անսպասելի ելույթներն ու վատագույն կատարողների մրցանակները։ Տարվա վատագույն երգիչ երգչուհու և ևս 5 անվանակարգի թեկնածուների համար կարող է քվեարկել Pop հանրագիտարանի պաշտոնական poptv.am կայքում, ինչպես նաև ամենայցելվող հայկական ժամանցային պորտալներում։ Քվեարկիր նրանց դեմ, ովքեր ողջ տարի սղոցում են նյարդերդ։